Ուրեմն կուզեի իմանալ, որ մարդս ինձ դավաճանում է, հեռախոսի մեջ ամեն ինչ տեսած լինեի, բայց իրան չասեի, գնայի կիսուրիս հետ կիսվելու, ասեի՝ մամ, գիտես չէ, Արտը ինձ դավաճանում է, այս հեռախոսի մեջ ամեն ինչ տեսել եմ, բացահայտել եմ։ Կիսուրս ասեր՝ Սրբուհի, ինչ ես խոսում, ասեի՝ հա, ամեն ինչ տեսել եմ, ուղղակի իրան չեմ ասել։ Ասեր, այսինքն դու իմ երեխու տանջանքը գցել ես ջուրը, իմ երեխան ինչքան ա տառապե, տանջվե, զգուշ եղե, որ դու չբռնես, դու չիմանաս, քեզ չցավա, գաղտնի ա պահե, դու մի հատ քո հետաքրքրությունից ելնելով մտել ես հեռախոս, սաղ բացահայտել ես, հենա որ ասելու լիներ, կասեր։ Կամ որ դավաճանում ա, վերջում տուն ա գալիս, չէ՞։ Սենց նայեի, կիսուրիս իմ մեջ մտածեի, սա իրական կին ա, թե ինչ որ մեկի Բելլայա Գարաչկյան ա։ Սա պատրանք է, թե իրականություն։ Իմ մեջ մտածեի, սրանք ընտանիքով միտեղ կանգնած են եղել, սերվանդը ֆսալով ընկել ա գլխներին, ուղեղները թափել ա։ Գնա իմ սենյակ, այդպես բարձր հեկեկայի, ասեի՝ Սրբուհի, քո հացի մեջ աղ չկա, էս ինչ բախտ ունես դու։ Այդպիսի սերիալային սերեմոզիում տենչում, բերեք, բերեք։